Սիրելիներս, հենց հիմա հրաշալի, հրաշալի պահ է, որպեսզի բաժանորդագրվեք նոր ալիքի YouTube-յան ալիքին, սեղմեք լայքի կոճակը, թողեք մեկնաբանություններ, մենք էլ տեսնենք ու ուրախանանք։ Բարի երեկո, բարի գալուստ, առաջին ակումբ։ Այսօր առանձնահատուկ առաջին ակումբ է, քանի որ այս թողարկումը ամբողջությամբ նվիրված է մեր կանանց, չէ՞ որ այսօր մարտի 8-ն է, մի հատ բարձր ծափարենք բոլոր մեր կանանց, բարձր, բարձր, դահլիճում նստած կանանց բարձր ծափարենք, աղջիկներին, բոլոր նրանց, ովքեր հեռուստացույցի այն կողմից են նայում, մեր ջերմությունները ուղարկենք, բարձր, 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 տղերք ավելի բարձր, մի հատ տղավարի, այ տենց, մի հատ տե, էլ ով ա, այ էս ա, բարձր ծափարենք, ինչքան ծափարենք քիչ ա, բարձր, շնորհավոր ձեր տոնը, սիրելի կանայք, սիրելի աղջիկներ, սկսվավ մի ամսյակ։ Չար ծիծաղեր։ Ու աղջկա ծիծաղեր իմիջիայլոց։ Դե ինչ, առաջին ակումբ, մարտի 8, բարձր տրամադրություն, տոնական տրամադրություն, եւ չէր կարող այս գեղեցիկ օրը մեզ մոտ հյուրեր չլինեին, գեղեցիկ սեռի ներկայացուցիչներ։ Ես ուզում եմ բարձր ծափերով ներկայացնենք բլոգեր քույրեր Վենյա Մկրտչյան եւ Հայկանուշ Մկրտչյան, ձեր ծափահարությունների ներքո, բարի երեկո։ Շնորհավոր ձեր մարտի 8-ը։ Բարի երեկո։ Բարի երեկո, ես Վենյան եմ։ Շատերը ինձ ճանաչում են որպես Կուկու։ Ում Կուկու։ Ինձ։ Ահա։ Ծնվել եմ Հայաստանում, մեծացել ենք Ռուսաստանում, եւ հիմա տեղափոխվել ենք Հայաստան, իրականացնենք մեր երազանքները։ Պատկերացնում եք, հələ հարց չեմ տվել, այսքան պատասխանեց։ Որ հարց տամ ինչ ա լինելու։ Բարև։ Ես գիտեմ, որ Վենյան հայտնի է Instagram-ում եւ TikTok-ում մի բառի շնորհիվ, ճիշտ է թե չէ։ Խնդրում եմ, այդ բառը, ինչքան էլ շատերը կարող է հիմա Պատրաստ եք։ Մարդկա TikTok չունի, ասում է, քֆ ուրա ախպեր, տալ ինչ անել այդ։ Հա, ախպեր։ Խնդրում եմ։ Այսինքն, կուկու։ Ոնց ծնվեց այդ գաղափարը, որ մի բառով, երկու բառով, այսինքն ու կուկու, ոնց ծնվեց այդ գաղափարը, եթե կարելի է դա գաղափար համարել։ Փոքր ժամանակվանից սիրել եմ այդ բառը, քուրիկիս վրա ազդում էր այդ բառը, ոչ միայն քուրիկիս։ Ոչ միայն քուրիկիս, գիտենք, որ ոչ միայն քուրիկիս։ Բոլորս մենք գիտենք, որ ոչ միայն քուրիկիս։ Օրերից մի օր ինչ որ մեկը նկատեց, որ ախր էս աղջիկը շատ է օգտագործում էս բառը։ Հա, ուտելուց առաջ, ուտելուց հետո։ Իր անունը դնենք, այսինքն ասող աղջիկ։ Ահա։ Ահա։ Այդ ով էր այդ մարդը։ Դրանից հետո ծնվեց կուկու։ Ով էր այդ մարդը։ Ով էր այդ մարդը։ Խեյտերներից մեկը երևի։ Ովքեր չհասկացան, խեյտերը նորմալ բառա, էլի երրորդ մասից մարդիկ կան, ախպեր, ինչ խեյտեր, ախպեր, բան։ Նորմալ բառ է։ Քանի տարեկան, այսինքն այսինքն, Это заразно։ Ուղղակի լարվում եմ, որ չասեմ այդ բան։ ոնց եղավ, դու գալիս էիր տուն, ամեն առիթով ասում էիր, այսինքն ինչի հետ էր կապված։ Այո, միշտ, միշտ ջղայնանում էին վրաս, մամային ասում էին, դասեր չես արել, չես գնա ստեղ։ Այսինքն, մամ, Այսինքն չէր ջոգում ինչ են ասում։ Այո, դա։ Մնա լվացվի, այսինքն։ Չգիտեմ ինչ հագնեմ, այսինքն։ Սուքանի ջուրը քաշի, այսինքն։ Կուկու, փշ, կակա, լավ։ Ինձ գիտես ինչն է հետաքրքիր, երբ հասկացար, որ տնեցիքին էդի քիչ է, պետք է բոլորին էդ հասնի։ Դա ես չհասկացա։ Ազգը կարիք ունի։ Հետևորդները հասկացան։ Հետևորդները հասկացան։ Ոնց հետևորդները։ Ձեր Նկատեցին։ Նկատեցին։ Այո։ Դրանից հետո ես արդեն քո կամքից բացեցիր մի ամետ TikTok։ Այո, մի վիդեոն, մի օրվա ընթացքում, ես ասեմ, առաջին անգամ, երբ որ նկատեցին այդ այսինքն բառը, կարծեմ 2 միլիոն դիտում ա ունեցել։ Մի օրվա ընթացքում։ Համալիրում չես ուզում համերգ տաս։ Շուտով։ Որտեղ մենակ դու ես մնացել, որ չի տվել։ Անհնարին ոչինչ չկա։ Դու մնա ոնց կաս։ Շարունակեմ։ Դեֆոլտ բառեր ես ասում, հա, որ ինչ մտքովդ անցնում է։ Կարճիցա։ Միասին համեղ է։ Լավ, 594,000 հետևորդ ունես դու Instagram-ում, ճիշտ է։ Այո։ Այստեղից քանիսն են քեզ Սիրում։ Չէ։ Քանիսն են այստեղ բաժանորդագրվել Այսինքնից։ Այ ես հասկացա արդեն, մարդկանց կամաց-կամաց տնեցիքին եմ սկսում հասկանալ, գիտեք։ Քանի հոգին են բաժանորդագրվել որպես տենց որ սիրում են, էդի քանի հոգին որ նայեն տենց որպես հեյթեր։ Սկզբից բում էր իհարկե։ Բում, то есть подписчики сразу увеличились. Да, да, да. Вот, այ ես ասեմ, 200,000 հետևորդ TikTok-ում եւ Instagram-ում ավելացան հենց սիրելով այդ բառը։ Քո կադրինի հետ էլ պրոբլեմ կա, բայց սենց արագ ես փոխում լեզուները, չենք կարող։ Դե կուկուին նայի։ Դու շեշտը պրոստը սխալ տեղ ես դնում։ Այսինքն։ Էս դու որոշեցիր, որ ասես, թե եղավ միամիտ։ Եղավ։ Ама սենց նստած եմ, կուկուին նայի։ Ախպեր, չեմ կամ թարգեմ էլի։ Իսկ ելնում է, որ տեն որ տունը ուզենաս ասես, սենց որ չկանաս քեզ, բայց դու զգաս դու սա ասես, գաս բալկոնում։ Ես չեմ ասում, սա հետո վրիցդ հոտը գա։ Արեցիկ ասես, էս կուկու ես ասե։ Բայց կուկուն լավ, այսինքնը հասկացանք, ջանդամ, այանի, հասկա։ Կուկուն բա ինչ է։ Կուկու նշանակում է կուկու, բայց մարդիկ իմ անունը դրել են կուկու որպես կուկու, կուկլա։ Вот։ Հա։ Ահա։ Спасибо։ Ախպեր, դու գիշերները չես քնում, գիտես։ Դու вообще զուգանից դուս ես գալի, հա, TikTok-ով։ Դուք նկարել եք քույրերով սիտքոմ։ Այո։ Ճիշտ է։ Քույրիկով։ Քույրիկով։ Այո, ինքը իմ պրոդյուսերն է։ Քույրիկը պրոդյուսերն է։ Նոր իմացավ քույրիկը, նայ։ Հայկը։ Նոր իմացավ քույրիկը, որ քույրիկն է, ու իմացավ, որ պրոդյուսերն է։ Նկարել եք նոր սիտքոմ, դուրս ա եկել առաջին սերիան ու մի քանի շաբաթ ա երկրորդը դուրս չի գալիս։ Սա հատուկ պլանավորված էր, թե աղոթքները ասավ տեղ մարդկան։ Ոչ, հակառակը, շատերը սպասում են, շատ, շատ են սպասում ու գմփցնում են իրենք։ Իսկ ինչի չի երկրորդը գմփցնում։ Технические Технические проблемы, да, у вас? По техническим причинам нету. Что могу сказать? Կներեք, սիտկոմից կարելի է իմ հետ խոսել։ Եթե չզգացիք, քույրը վերցրեց միկրոֆոնը, բարև ձեզ, բարև ձեզ, հայկական։ Ողջույն։ Սա իմ առաջի անգամը չի ստեղ։ Ահա, իմն էլ։ Մենք մեծացել ենք Ռուսաստանում, իրականում մեր ծնողները շատ խիստ էին, մի որոշ ժամանակ, մինչև մենք մեծացանք, Վենյան քիչ-քիչ Այնքան խիստ են էլ չի թողե բառեր սովորի։ Մենակ այսինքն իմանաս հերիքա քեզ։ Բայց իրականում տենց մի նայեք քրոջս, քուրիկս երկու հատ ոնց նայեցի, ցավը տանեմ տենց մի նայեք։ Երկու հատ կարմիր դիպլոմ ունի, նույնը ես։ Ուղղակի Հենց նույնն է։ Այո, հենց նույն քոլեջում, նույն ունիվերսիտետում։ Վաղը քոնը։ Ահա։ Խնդրում եմ ինձ սովորացրա, ոնց ես անում, ես ուզում եմ սովորեմ ճիշտ ձևով։ Ունքերի խաղը անպայման։ Ունքերի խաղը։ Էդ ի՞նչ է։ Էդ ոնց ես անում։ Էդ իսկական է։ Այսինքն։ Այսինքն։ Մատը պատրաստի։ Մատը ոնց, սենց է, մատը սենց է։ Вот։ Կուկու։ Կուկու։ Հետո։ Հիմա սկզբից։ Ինչը սկզբից։ Բարի երեկո, բարի գալուստ առաջինը։ Не то, не то։ Հա? Կրկնեք նույնը։ Կրկնենք։ Да։ Իրար հետ։ Տեսնեմ Գնաց։ դուք լավ աշակերտ եք։ 3 4։ Ինչ ես անում դու։ Դուք ասեք։ կրպար։ Չէ, իրար հետ։ Давай, 3 раз, два, 4։ три։ Այսինքն։ Բա դու ինչ ես անում։ Давай вместе։ 3, գնաց։ Այսինքն։ Կուկու։ Всё, սինխրոնացանք։ Վերջնականապես ինձ կորցրեցիք։ Շնորհակալություն, Գրիկ, մեր հյուրերն էին Վենյա եւ Հայկանուշ Մկրտչյաններ, բարձր ծափահարենք։ Շնորհավոր եւս մեկ անգամ ձեր մարտի 8-ը։ Եթե դու անհատ ես կամ ինչ-որ բիզնես ես, ուզում ես քո մասին խոսեն առաջին ակումբում, գաս առաջին շարքում նստես, մենք քո հետ շփվենք, հասկանանք ով ես դու, ինչ ես ներկայացնում, ինչ ա քո ասելիքը, ուրեմն զանգարի հենց հիմա այս հեռախոսահամարով, արի առաջին ակումբի առաջին շարք ու մենք քո հետ տետ-ա-տետ կզրուցենք, իհարկե շատ ուրախ, շատ թույն մթնոլորտում։ Եվ արդեն ժամանակն է, որ ես դիմավորեմ մեր առաջին հերոսներին այսօրվա, մարդիկ, ովքեր ավելի տարօրինակ են հաստատ իրենց պահում, քան այսինքն բառը։ Եկեք բարձր ծափերի ներքո Շորս, Ղանդիլյան, Օնո, Գոշ, գնացինք։ Ողջույն, ողջույն։ Բարի երեկո։ Բարի երեկո, բարի գալուստ առաջին ակումբ, ոնց եք ժողովուրդ ջան, ոնց է տրամադրությունը, մեր ծափերով, ծափերով, ծափերով։ Հրաշալի է, ընտիր է, ընտիր է, եւ ահա, էս էինք ուզում, մեկնարկեց կանանց մեկ ամսյակ, ինչի կապակցությամբ շնորհավորում ենք, շնորհավորում ենք բոլոր գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին։ Եվ անկեղծ ասեմ, մենք առաջին ակումբով որոշել ենք մեր բյուջեից ինչ-որ գումար հատկացնենք եւ բոլորիդ այսօր ծաղիկներ նվիրենք, բայց հետո որոշեցինք, որ ավելի լավ աշխատավարձ ստանանք, կոմունալները մուծենք, գազը մուծենք, բայց չենք տխրում, դրա փոխարեն մենք ձեր համար պատրաստել ենք շորցերից մի գեղեցիկ բուկետ եւ առաջին ծաղիկը կներկայացնի Գոշը։ Շնորհակալություն։ Եվ իհարկե, քանի որ կանանց մի ամսյակն է, դրա համար իհարկե երգ մեր գեղեցկուհի հայուհիների համար։ Համ սիրում ես, համ սիրուն ես, համ էլ սիրուն ժպիտ ունես, բա այսքանից հետո ոնց ես, ոնց չասեմ, որ երջանիկ եմ ես։ Շնորհակալություն։ Պատկերացրեք իրավիճակ տանը։ Տղես, Հա, պապ ջան։ 18 տարեկանը լրացավ, Ապրես, ապրես, շնորհավոր, պապ ջան, ապրես, ու եկել է ժամանակը, որ իմ տղեն դառնա տղամարդ։ Դե լավ լուրջ ես ասում, պա, դե Պապը լավ, քո դե համար դու անակնկալ ունի, Ա, մեղք։ լավ լուրջ ես ասում, Պապը դե նենց լավ, անակնկալ է քեզի։ Էս ինչ հեր ես Այսօր դու։ տղեն դառնում է տղամարդ։ Սո, այ դու հեր ես, չէ՞, դու հեր ես։ Հա? Տուն ես կանչը։ Բացավը Վայ, տանը միջը լուրջ ես ասում, արա մտարի փաթաթ։ Այսօր դու տղամարդ ես դառնալու։ Այսօր դու տղամարդ ես, всё, պատրաստ ես, հա։ Եկեք։ Բարի օր ձեզ։ Էս տղա է, պա, էս իս։ Военкоматից է, բանակ են տանում, տղամարդ են դառնում, սաղս տանում, բանակ են մի հատ երեխուն։ Հաջորդ շորցը, դեպք փողոցում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ընկեր ջան։ Բարև ընկերս։ Բարև իմ եղբայր։ Բարև հարազատս։ Բարև բարեկամս։ Բարև ախպեր։ Բարև հոգեհարազատ մարդ։ Բարև ախպեր։ Բարև իմ դրակից։ Բարև ընկեր։ Կարող ես ինձ մի բանով օգնել։ Ինչով ախպեր։ Կարող ես ինձ ինչ-որ բանով աջակցել։ Բեր ինչով ընկեր։ Կարող ես ինձ ինչ-որ բանով սատար կանգնել։ Ինչով ախպեր։ Կարող ես ինձ թև ու թիկունք լինել։ Ինչ անեմ ախպեր։ Հոմանիշների բառարան եմ վաճառում, ընկերս, եթե ցանկություն ունես գնելու։ Շարունակում ենք, չենք մոռանում, որ մենք խոսք տվեցինք կանանց համար շորց մի ամսյակի կապակցությամբ։ Մենք պատրաստել ենք մեկ շորց ընդամենը։ Եվ պատկերացրեք, իրավիճակ ծաղիկի խանութում։ Գալիս ես ու անցկենում, մտքով Բարև ձեզ, Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ծաղիկ եմ ուզում վերցնել։ Օ, հրաշալի է, հրաշալի է։ Վարդը ինչ արժի։ Վարդը, վարդը արժի 54,000 դրամ։ Չէ, դե 54,000։ Դե մարտի 8-ը ինչ անես, ինչ կարող ես ասել։ Մարտի 8 հասկացանք, բայց 54,000։ Դե ինչ ասեմ։ Ես եմ։ Իսկ Նարգիզը ինչ արժի։ Նարգիզը։ Հա։ Նարգիզը հիանալի ընտրություն է։ Նարգիզը արժի 38,000 դրամ։ Մի հատ Նարգիզը ինչ արժի։ Մի հատը 38,000 դրամ։ Մի Դե հատ մարտի Նարգիզը 8-ը, ինչ ասես, ինչ ասես մարտի 8-ը։ 38,000 շատ Դե, թանկ է մի հատ։ Դե Ձնծաղիկը ինչ արժի։ Ձնծաղիկը։ Հա։ Այ ձնծաղիկը արժի ընդամենը 27,000 դրամ։ Ընդամենը 27,000 դրամ։ Հա։ Դե Դե շատ թանկ է, ցավը տանեմ, էդի ես ինչ լավ, կապ ունի որ։ Լավ, ինչքան գումար ունեք։ Ինչքան գումար ունեք։ 800 դրամ կա իմ մոտ։ 800 դրամ։ Հա, 800 դրամ ունեմ։ Լավ, տվեք այդ 800 դրամը, տվեք այդ։ Արմեչիկ, արի մի հատ բալես։ Ապա։ Մի հատ ձայձային պաչի։ Ես ինչ էր։ Ջրծաղիկ էր։ Ջոկում ես։ Այսինքն Վենյա Կուկու Արի պարենք միասին մի գենտ է, չեմ ուզում պարը մեր ուրիշին տամ, քեզ թվում է թե ինձ հետ հեշտ է։ Եվ իհարկե մեր հաջորդ խրիզանտեմա համարը հենց այդպես էլ կոչվում է։ Դեպք Հայաստանում։ Արի մի հատ ասա էլի դեպքը։ Դեպք Հայաստանում էլի, բայց վիրահատարանում։ Հայաստանի պլաստիկ վիրաբույժներից մեկի մոտ։ Պարզ չէր, բայց այդքան արդ։ Ես որ ասում եմ Հայաստան, միշտ էդ նկատում։ Так։ Եվ մեր հաջորդ խրիզանտեմա համարը հենց այդպես էլ կոչվում է՝ դեպք պլաստիկ վիրաբույժի մոտ։ Ահա, բարև ձեզ բժիշկ ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բժիշկ ջան, անկեղծ ասած, ես վիրահատության համար եմ եկել պլաստիկ։ Պլաստիկ, Հա, իմ մոտ ուղղակի պետպատվեր է։ Պետպատվեր, հա։ Ինչ վիրահատություն է։ Պլաստիկ։ Կրծքերի պլաստիկ վիրահատություն է։ Չհասկացա, կրծքերի պլաստիկ վիրահատությունը ինչի պետք է պետպատվեր անենք, չհասկացա։ Ձեր ցանկությունները ձեզ պահեք, հա, պետությունը դեռպես չպետք է հոգա ձեր մասի, մա դուրս եկեք ստեղից։ Բժիշկ ջան, ես հասկանում եմ, բայց ամեն դեպքում մի հատ նայեք, էլի, հա։ Կարամ նայեմ, բայց նենց այդի բան չի փոխելու, չենք անում։ Ամեն դեպքում։ Հա։ 1 2 3, հա, էսի փաստորեն սենց, բայց ամեն դեպքում սենց չենք անի մենք վիրահատություն, ավելի լուրջ պրոբլեմներ կան, նենց որ փակեք, կարող, հա։ Փակեք գնացեք, ոչ, ոչ։ Լավ, բժիշկ ջան, ցտեսություն ձեզ, ամեն դեպքում շնորհակալ եմ։ Հաջողություն, հաջողություն։ Հա, մի վայրկյան։ 4 5 6, հա, սա լուրջ պրոբլեմ է արդեն։ Կարող եմ, բժիշկ ջան։ Ուղղակի այնքան աբիդնի է։ Ես իրան այդքան սիրեմ, իսկ ինքը թողեց ու գնաց։ Ու ես չհասցրեցի ասեմ դաժե թե ով ես դու, որ ինձ սիրես ու հեռանաս, ով ես դու, որ սերես ուրանաս մոռանաս։ Եվ իհարկե մեր վերջին Յասաման համարը հենց այդպես էլ կոչվում է։ Թատերական խմբակի քննության ժամանակ։ Հաջորդը։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ, տղա ջան, պատրաստ ես, պատրաստվել ես։ Բանը, քննությանը, բանը, էտյուդ եմ պատրաստել, հա։ Էտյուդ, էտյուդ։ Հետաքրքիր է, էտյուդը, էտյուդը արդեն հետաքրքիր է։ Հա, հա։ Խնդրեմ, ցույց տուր, տեսնեմ ինչ է։ Սպասող տղան։ Սպասող տղան։ Սպասող տղան։ Տեսնեմ, տեսնեմ։ Չէ, Չհասկացա, տղա ջան, ձեռ ես առնում։ Պրոստը Էս ինչ է սա, սա սպասող տղա է, տղա ջան, սա, դու հասկանում ես, սա արվեստ է, տղա ջան, սա մշակույթ է, էս ինչ ձև ես քեզ պահում, այ որդ, այ տարական, կճզմեմ քեզ, ընդամենը այսպես կճտացնեմ, դուրս կգաս, կլախկվես հայլու վրա, տարականին նայեք, սապլյակ, նա նորմալ ցույց տու հլը, սա մշակույթը արվեստ է։ Հա, հա, պրոստը ձեր ներկայությունից մի Իմ քիչ ես ներկայությունը ինչ կապ ունի։ Բանը։ Նորմալ մի հատ ցույց տու, Հա, բանը։ սպասող տղային տեսեք։ Սպասող տղան։ Սպասող տղան։ Չհասկացա, տղա ջան, դու ձեռ ես առնում, սա սպասող տղա է։ Մի քիչ լարված եմ։ Էսպես է խաղում սպասող տղան, տղա ջան։ լարված եմ, էլի։ Տես ոնց է խաղում սպասող տղան, այսպես է։ Հասկացար, տղա ջան, Հա, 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 հասկացար, հա, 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 հասկացար, ամոթ քեզ, սա մշակույթը, սա արվեստ է։ Այ միջանցք, այ տապչկա, ամոթ քեզ, այ տոպրակ։ Всё, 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 ես հասկացա։ Զզվելի է ուղղակի մշակույթը սա։ Всё, всё, կարող Ցույց տուր, տեսնեմ սպասող տղան։ Էլի նույն բանն անում, տղա ջան։ Բանը պրոստը Ուղղակի քո բախտը բերես, տղա ջան, ես հիմա չեմ կարող քո հետ ժամանակ անցկացնել, ես ուղղակի նկարահանման եմ, շտապում եմ, հա, վաղը կգաս ցույց կտաս էս ու դե ես նկարահանման Իսկ եմ։ դուք ինչ նկարահանում ա, որտեղ եք նկարվում։ Ես Գոռ Վարդանյանի կինոյի մեջ մլիցա եմ։ Ինչ կա, ինչ կա։ Դե ինչ, դե ինչ, դե Դե ինչ։ ինչ, դե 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 ինչ, Շնորհակալություն, մեր շորտերը այսքանն էին, ձեզ հետ էր Ղանդիլյան Գոշը և Օնոն։ Առաջին ակումբն ես նայում ու զգում ես, որ սենց արդեն սենց թեթև սով ա եկել քո մոտ, թեթևը ո՞րն ա, կոնկրետ սով ա եկել, բա ասում ես ինչ անեմ, ինչ անեմ, մի վայրկյան, ասում եմ ինչ պետք է անես, զանգում ես IS հեռախոսահամարով ու քեզ Da Vinci սուշից բերում են քաղաքի ամենաարագ, ամենաթարմ, ամենահամով, ամենաթույն սուշիները։ Առաջի ակումբում եկել է ստենդափի ժամանակը։ Դե ինչ, բարձր ծափահարություններով դիմավորենք Գրիկ։ Եվս մեկ անգամ բարի երեկո, առաջին ակումբ։ Բարի երեկո, բարի երեկո բոլորին, բարի երեկո։ Եվս մեկ անգամ առաջարկում եմ շնորհավորենք կանանց։ Այսօր մարտի 8-ն է, մի հատ բարձր ծափերի ներքո ամենագեղեցիկ, ամենապայծառ, ամենալուսավոր օրն է ծաղիկ ծախողների համար։ Մի հատ բարձր ծափարենք բոլոր ծաղիկ ծախողներին։ Եվ իհարկե, մեր կանանց աղջիկներին բարձր, բարձր ծափարենք, այսօր ձեր օրն է, այսօր ձեր օրն է, դուք ամենալավն եք։ Առանց ձեզ մենք տղերքս ոչ մի բան ենք։ Սենց բաներ եք ուզում լսեք, հա։ Էլի, էլի ասեմ, առանց ձեզ մենք ոչնչություն ենք, ես եք ուզում, հա։ Ծափարենք մեր կանանց, բարձր, բարձր։ Մեր կանայք և աղջիկները այնքան գեղեցիկ են, որ տպավորությունն ա, որ դուք ուրիշ մոլորակից եք, էս մոլորակից չեք։ Ու ինչի ոնց որ, տենց է կա, դուք էս մոլորակից չեք։ Ու ես մոտակա րոպեների ընթացքում պատրաստվում եմ ապացուցեմ էդ։ Պալիտ եք եղել։ Խառնվան իրար։ Ես ունեմ թեորիա, որ կանայք ուրիշ մոլորակից են եկել։ Դարեր, հազարամյակներ առաջ եկել են մեր մոլորակ ու կամաց-կամաց, դանդաղ գրավում են մեր մոլորակը, որ մենք տղեքս չջոգենք։ Լուրջ, մենք տղեքս էս մոլորակում առանց պահանջների կապրենք, լուրջ։ Մենք տենց հա ապրում ենք մինչև ամուսնանալը։ Մեզ ի՞նչ ա պետք տղեկ երջանիկ լինելու համար։ Մի հատ շաուրմա, մի հատ ապարատից կոֆե, դրանից հետո զուգարան, վсё։ օրը դզվավ, երջանիկ կյանք։ Իսկ աղջիկները մեր մոլորակից չեն հաստատ ու չբացահայտվելու համար իրանց ինչա պետք՝ մասկիրովկա։ Գիտեք ինչ են քսվում։ Իրանց իսկական դեմքն են փագում, որ չճանաչենք։ Առավոտ 9-ին արթնանում ես, քսված նստած արդեն։ Խի։ Էդ տղեկ հարս չի առաջացել ձեր մոտ։ Գնում ես հետը բասեին, ջրի տակ չի մտնում։ Ասում ես ինչի՞ չես մտնում, ասում եմ մազերս չեմ ուզում թրջեմ, սուտ։ Վախում եմ մտնի ջրի տակ։ Մեյքափը որտեղ կլղոզվի, կանցնի ու կտենանք, որ կանաչա ու մի աշկով։ Ինչի են աղջիկները բոտեքս անում, որ միմիկաներից չջոգես խաբում ա թե չէ, արդեն սենց են դարել։ Ռոբոտ փոշեկուլի դեմքով։ Կանայք ուրիշ մոլորակից եկել են ու ամեն ինչ քիչ-քիչ վերցնում են իրանց, ամեն ինչ։ Օրինակ, շալվարը իրանց են վերցրել, լուրջ։ Աղջիկը շալվար ա հագնում, նորմալ ա, չէ՞։ Տղեկը ինչի՞ չեն կամ յուբկա հագնել, լուրջ։ Ես պրոստը չեմ ասում, ժողովուրդ, պրոստը։ Ֆիզիկապես էլ, ասենք, սենց ասեմ, այդ յուբկի տակի մաքուր օդը տղուն ավելի հարմար ա, անկեղծ։ Ասեք, տղեկ։ Այդ մաքուր օդը մեզ ավելի ա պետք, են որ շոկ, ճռ շոքին, երրորդ մասում տղեն սև ջինսով կայնած սենց բաներ անում։ Այդ աշնակ չի, պրոստը անհարմար ա։ Պատկերացրեք, ոտերի արանքը բան կա, ախպեր, անհարմար ա։ Արա, որ հասկանաք ինչ անհարմար ա, նայեք, մետրոյի դռները որ կան, է։ Փակվում այն ժամանակ, երբ որ բոլորը արդեն վագոնում են, չէ՞։ Հիմա պատկերացրեք, մի հատ ես չի հասցրել մտնի ներս, դռները փակվել ա վրեն, հարմար ա թե չէ։ Արա, տենց ապրում ենք մենք, արա։ Մետրոյով մեր։ Էս յուբկի պահը պրոստը չեմ ասում, պատմականորեն յուբկեն մերն ա եղել, տղեքինն ա եղել, լուրջ։ Տեսած կնեք, չէ՞ որ թին թագավորներ, բան, այսենց շորերով են եղել, տեսել եք, չէ՞։ Նայեք, օրինակ, էկրանին, ում կերպարն ա։ Հուլիոս Կեսար։ Ովքեր չհասկացան, Ցեզարը։ Տեսեք, ինչա հագը, մարդկության պատմության ամենաազդեցիկ մարդու հագը, նայեք ինչ հարմար շորով ա եղել այս մարդը։ Դրա համար Կլեոպատրան գլուխը կերավ։ Բայց չկշտացան։ Սենց ասեմ, մինչև հիմա հələ ուտում են։ Ցանկացած աղջիկ մտնում ա կաֆե, առաջինը ինչա պատվիրում, որպես ի պատիվ իրանց կանացի հաղթանակի, ասում են՝ ինձ մի հատ Ցեզար բերեք։ Իրանց այլմոլորակային ավանդույթը պահում են ստե։ Էլ չեմ ասում, որ դեսերտին է Նապոլեոնը չրթում են գնում, հա։ Ես վստահ եմ, իմ թեորիան ճիշտ է, կանայք մեր մոլորակ եկած շպիոններ են լուրջ։ Եկել են ստեղ ռազվետկա են անում, որ մի օր գրավեն մոլորակը։ Գնում են, ուրիշ տեղ զադաչաներ են ստանում, գալիս են ու սկսում են գործել։ Ու ես գիտեմ, որտեղ են իրանց զադաչաները ստանում։ Շիլակի տեղը։ Ինչ են ըտե 2 ժամ անում։ Ոնց կարելի է 2 ժամ ծախսել եղունգների վրա։ Երևանից Սոչի 2 ժամ արա։ Մատերիդ վրա էդ ինչ ես անում 2 ժամ դու։ Գնում են զադաչաներ են ստանում ընդե։ Սոնային ասում եմ, ընկերներով հավաքվում ենք, մի քիչ նստենք, շփվենք։ Ասում է, լավ, դες է գնամ շիլակի։ Ասում եմ, երեկ էր գնացել, ասում է, վայ, ջարդվավ այսօր։ Վստահ եմ, որ հարցնեմ, սաղ ընկերներիս կնանիք էդ օրը նույն ժամին շիլակի են եղել։ Հավաքվում են, որ բոլորով հասկանան, ինչի ենք մենք հավաքվել, ով ինչ ինֆորմացիա ունի։ Հաստատ շիլակի տեղ ինչ-որ կարևոր հանձնարարություն են տղեկ ստանում։ Հակառակ դեպքում ինձ ոնց կբացատրեք, որ շիլակի ա լինում, զանգում ենք, ասում ա, շիլակի եմ, հարմար չի հիմա խոսամ։ Որ ատամները տես շիլականը, որ չես կարող խոսաս։ Եղունգները տես սարքում, էն AirPods-ը ինձ դες ես ուզե որ չես կարող խոսաս։ Իհարկե խաբում ա, ճիշտը չի կարող ասի, ոչ ասի ժողովի ենք։ Տեք մի հատ հիշեք, որ իրիկունը գալիս եք տուն։ Որ գործից հոգնած, տրաքած գալիս ես տուն, ասում ա, ինչ կար գործի տեղը։ Մի հատ աչքերներդ փակեք, հիշեք, էլի։ Մի հատ հիշեք ինքը ինչ դիրքում է, որ դիվանի ուգլը սես պրոստը նստած ա ու դու էշեշ պատմես, ինքը ինչ անում է, որ սես դու պատմես, ինքը սես մազերը հավաքում կոս անում։ Այդ պրոստը գիտեք կոս ա, անտենա է այդ։ Էդի անում ա, որ դու էշեշ պատմես, ինքն է վայրկյանական քո ինֆորմացիան փոխանցի վերևներին։ Տա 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 տա։ Լուրջ, այս ստենդափից հետո ես գիտեմ, որ աղջիկը իմ գլուխը ուտելու են։ Բայց ես սաղ ասել եմ, պրյամոյ, սաղ ասել եմ։ Մի հատ կանանց ուշադիր նայեք, ուրիշ մոլորակից են, իրանց մարմինը ակնհայտ ուրիշ տեխնոլոգիաներով է սարքած։ Հիմա դուք է նայեք, էլի անկեղծ, մենք տղեքս ձմեռը փոխան ենք հագնում, վրից հաստ ջինս ենք հագնում, մեկը մրսում ենք, մրսելով սառցնում ենք։ Արա, էդ ինչ մատերիալից է սարքած ձեր կալգոտկեքը, որ -5-ի տակ դες գուլյատ եք դուս անում առանց մրսել։ Արա, մենք տղերքս լողանում ենք, չէ՞։ Լողանալուց հետո մազերներս ֆենում ենք, դրանից հետո մի հատ սրբիչով չորացնում ենք, մի հատ ֆենում ենք, դուս գալուց գլխարկ ես դնում, հետո կապիշոն ես քաշում, ականջդ, բայց մի էսքան լավ չես չորացնում, մինինգիտով հիվանդանում ես, արա։ Ինքը գլուխը պրոստը թաց դուս ա գալիս դուս։ Ու ոչ մի բան չի լինում։ Ասում ա քամին կչորացնի։ Արա, բա որ քամին ա չորացնում, էն Dyson-ի ֆենը անցած ամիս ընձնից խի ուզիր Wildberries-ից, արա։ Որտեւ Dyson-ը ֆեն չի։ Բայց հիմա չեմ ասի ինչ ա։ Մի քիչ հետո կասեմ ինչ ա։ Սաղ ասելու եմ, սաղ, լուրջ։ Մի հատ այլ մոլորակային են լուրջ եմ ասում։ Մի հատ հիշեք հիվանդ ժամանակ տղեքին։ Հիշեք տղեքին ու ֆիքսեք մեր տարբերությունները։ Տղեն ոնց է հիվանդ ժամանակ։ Մենք տղեքս, այս մոլորակի բնակիչներս 37 աստիճան տաքություն ենք ունեն, վсё, դիակ։ Պապան, արա, տան ամենաուժեղ մարդը, այն որ ռեսկի թարսանայում աթոռից ընկնում ես, արա։ Այդ մարդը 37.1 տաքություն ա ունենում, հոգին հելնում, արա։ Իսկ մաման 40 աստիճանի տակ դուսը լվասք ա փռում։ Լվասքը գիտեք ինչ ա, սպիտակ պրոստին։ Էդի լվասք չի, էդի նշան ա։ Ուզում ասի ներսը մեկը հանձնվավ հենց նոր։ Ֆիքսել եք, չէ՞, որ մամաները հաց չեն ուտում։ Այն որ ասում ա, բալես, ես սարքելուց հոտից կշտացա։ Այլ մոլորակայինի տեքստ։ Այ մամ ջան, դու ոնց ես հոտից կշտացել, արա, պապան երկրորդ ամանն ա ուտում, հələ չի կշտանում։ Նույն մարդն եք։ Գիտեք ինչ են մամաները հոտից կշտանում։ Իրանք մի քիչ հին պակալենիայի տեխնոլոգիան։ Էս նոր պակալենիան է, ասենք Սոնան բան, իրանք տենց update եղած են, էլի, ստամոքս ունեն, բան, ուտում են, որ նմանվեն մեզ, պալիտ չլեն, էլի, հա։ Բայց ես մեկա պալիտ եմ արել։ Ինչի ա, որ բոլորս նույն բանն ենք ուտում, աղջիկների զուգարան ես մտնում, ոչ մի հոտ չկա, արա։ Տղեքինի մոտում ասում ես, ուշքը տեթը, արա։ Էդ անտերը նույն բանը դուշ չի գալի, արա։ Ոնց ա տենց ելնում։ Ես գտել եմ ոնց ա տենց լինում։ Իրանք ուրիշ ձև են զուգարան գնում։ Սենց բացում են, ստեցանում են, դատարկում են, փակում են։ Կանայք ուրիշ մոլորակից են, լուրջ եմ ասում, այդ ակնհայտ երևում ա, երբ նայում ես կանանց ու տղամարդկանց հագուստներին։ Հագուստը լը մի կողմ, երբ նայում ես ներքնազգեստներին։ Կստացի, մենակ կանանց մոտ ա ներքնազգեստ, մեր մոտ մայկա տռուսիկ ա, էդի չգիտեմ։ Առաջին ասից թվում ա, այս չերևացող բան ա, չէ, դե ինչ պտի տարբերվի ներքնազգեստ, էլի, ինչ տեսք ունեն կանացի ներքնազգեստները, շատ տարբեր, ներքնազգեստներ տարբեր առիթների համար։ Գնացինք, ներքնազգեստ սովորական օրերի համար։ Ներքնազգեստ տոնական օրերի համար։ Ներքնազգեստ օրերի համար։ Ներքնազգեստ, որ կարող ա մի բան լինի։ Ներքնազգեստ, որ ձև չի, ոչ մի բան լինի։ Ներքնազգեստ, որ 100% մի բան ելնելու է, ոնց չլինի։ Ներքնազգեստ, որ արդեն եղավ, չկա ոչ մի բան։ Ներքնազգեստ հատուկ Վալենտինի օրվա համար։ Էս ինչ եք հորին է։ Ներքնազգեստ ամուսնու աշխատավարձի օրվա կապակցությամբ։ Արի մոտս, արի։ Ու ներքնազգեստ, երբ արդեն 20 տարի ա ամուսնացած եք։ Պարաշուտ։ Զգացիք, չէ՞, ինչքան տարբեր տեսակներ ունեն կանացի ներքնազգեստները։ Իսկ հիմա տղամարդու ներքնազգեստների տեսակների շքերթը գնաց։ Ներքնազգեստ սովորական օրվա համար։ Ներքնազգեստ տոնական օրվա համար։ Ներքնազգեստ, որ կարող է մի բան լինի։ Ներքնազգեստ, որ յավնի չի լինելու։ Ներքնազգեստ, որ գնում է աղջկա հյուրանոց հանդիպման։ Ներքնազգեստ, որ գնում է պրոստը ընկերոջ հետ բլոտ խաղալու։ Սաղ նույնն է։ Իմիջիայլոց նույնն է, ոչ թե նման ա, այլ էս մեկն ա, էս մի հատն ա, ուրիշ չկա։ Անջատեք հոտը չգա դալի։ Այ։ Չէ, անկեղծ ժողովուրդ, կանայք ուրիշ մոլորակից են եկել, լուրջ, ուրիշ մոլորակից են եկել, նայեք, նստած ա։ Վենյան, անունը Վեներա։ Մարդը մենակ ասում այսինքն ու կուկու։ Երկու հատ բառ գրի, եթե այլ մոլորակային չի, բա ինչ է, ասեք, երկու բառ է կարում ասի։ Դիմում եմ ուրիշ մոլորակների ժողովրդին, եկեք տարեք, զբոյ ա տվե։ Բալիտ եք եղե։ Կանայք ինչի են այդքան հավատարիմ աստղաբանությանը, ինչի՞։ Ուրիշ մոլորակներին, ուրիշ մոլորակների դիրքով որոշում են իրանց տրամադրությունը, որտեվ ընդդեից են։ Գիտեն սա։ Վեներան այսօր լույսնի մեջ է, արևը ելա Մարսի վզին, Սատուրնը իր օղակ տապատատում Մերկուրի ռետրոգրադի ինադու։ Տղեկ, ոչ մի բան չհասկացաք, չէ՞։ Ձեր համար էսի ապուշություն էր, չէ՞, բայց իրանց համար աղոթք էր էսի։ Լուրջ, կանայք ինչի են այդքան հորոսկոպ նայում։ Հորոսկոպը կանանց մոլորակի լուրերն ա, լուրջ։ Լուրերն ա, բա չէ մեր լուրերը։ Մենք էշ նայում ենք մեր լուրերով ինչ ա եղել, իրանք նայում են իրանց լուրերով, թե ինչ ա լինելու այդ են կրում, որ պատրաստվեն ամեն պահ գրավեն մեր մոլորակը։ Ու գիտեք ոնց են գրավելու, մեր փողով առած, մեր փողերով առած, խելացի փոշեկուլներով ու Dyson-ներով, այս սրանցով։ Հիմա, ասենք իրականում ոչ ֆեն ա, ոչ փոշեկուլ ա, իրականում գիտեք ինչ ա էս, իրականում զենք ա։ Փոշեկուլները դառնում են տանկի ակե, Dyson-ի ֆենը տանկի դուլա ու գալիս են տղեկ։ Գալու են մեր մոլորակը գրավեն, գիտեք ում հետ են գրավելու, իրանց հրամանատարի ուղեկցությամբ, ով ա իրանց հրամանատարը, հոպ, Վալբերիզի տերը։ Ես բայց անկեղծ տղեկ հասկացել եմ, երբ են հարձակվելու կանայք լուրջ։ Էդ լինելու է կամ 2026-ին, կամ 2030-ին, կամ 2034-ին։ Գիտեք էդ ինչ թվեր ա։ Ով իմացավ։ Էդ են թվերն է, երբ կա ֆուտբոլի աշխարհի առաջնություն։ Մեր տղեքիս համար ամենախոցելի ժամանակահատվածում, երբ որ մենք ընդհանրապես պատրաստ չենք դրան։ Բայց քանի որ դեռ դրան առնվազն մի տարի կա, առաջարկում եմ ծափարենք ու սիրենք մեր կանանց, շատ բարձր։ Ես անկեղծ չգիտեմ մեր մոլորակը ումն ա, բայց մենք տղեքս պատրաստ ենք, անգամ մոլորակը նվիրենք ձեզ, որովհետև առանց ձեզ այս մոլորակը անգույն ա։ Շնորհավոր մարտի 8, մեր շատ սիրելի կանայք, ձեզ համար կանանց բոլոր հարցերի գիտակ գրիք հատուկ կանանց ու առաջին ակումբի համար։ Մերսի շատ։ Իսկ այժմ պատկերացրեք մարտի 8, մի խումբ ընկերներ, ամուսիններ որոշել են այդ օրը անցկացնել քաղաքի ռեստորաններից մեկում։ Ձեր բարձր ծափահարություններով։ Դուրսից որոշեցինք տենց զգուշ, զգուշ, զգուշ։ Նստենք, դե ինչ, հեսա։ Էս նորմալ է, հա? Ոնց է։ Հա։ Ընդհանուր, հա։ Ասա ժամ ես ասում արի, էլի։ Օհ, Yeah։ Արի, Ինչ արի, կա։ արի։ Ողջույն։ Նստի, նստի։ Ինչ է, դատարկ նստել եք։ Բացեք մի հատ էդի։ Հա, մի հատ Տվեք բացենք։ հələ։ Դե վեկալ եք, ես էլ։ Հա, լավ, լավ։ Էտա, էտա։ Սա պատահական եղավ։ Ահա։ Դու ասա, ասեմ, ասա, ես լսում եմ։ Չէ, դու լից, ես կասեմ։ Հələ բեր, բեր, համրես։ Ահա, ոյ, ոյ։ Լավ ես։ Դե давайте։ Դե, Վերցրեք, վերցրեք։ վեկալ եք, խմենք ես էլ մեր գեղեցիկ սեռի համար, ոնց որ ասում ա, Կյանքս։ թող միշտ լինեն գեղեցիկ ու սեռ։ Հա, դե կատակները Խմես, բայց էլ Ոնց որ ասում ա, շնորհավոր մարտի 8, ընկերս։ Շնորհավոր, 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 շնորհավոր մարտի 8, շնորհավոր։ Ասում է սուր ենք եկել։ Որ իսկականից ախպեր, բայց էս սուր ենք եկել։ Ընկեր, էսի բոմբ տեղ ա, ընկեր։ Բոմբ տեղ։ Հա, մտնելուց չտեսար դռան վերևը գրած էր բոմբ տեղ։ Շատ ուժեղ ընկեր, սա շոուներ են անում ախպեր։ Հանդիսավար կա, ժիվոյ մուզիկա կա, ընկերես, թամադա կա, կենդանի երաժշտություն, ամեն ինչը կա, ընկերես, ուժեղ շոուներ են անում ախպեր։ Դուզեց, դուզեց ախպեր։ Տանգա։ Հա? Փողեր է, բա, Փողերը։ հա, ինչ անենք։ Փողերը ես առաջարկում եմ դեմից փողերը հավաքենք ընկեր։ Որտեվ կարող է հետո շատ խմենք, փողերներս կորցնենք, էլի պայտակ։ Հա? Հիմիկվանից տվեք 15000 ընկեր։ 15000-ը։ 15000։ Մարդա 15000-ը էդի լավ բան է, ոնց Հա, լավ ընկեր, գին է, շատ էլի, լավ գին է։ ախպեր, հա։ Այսօրվա դրությամբ ընկեր, ծաղկի խանութի մուտքը վճարն է այդքան։ Հա, շատ Աբես ընկեր։ Մարդա չէ, ախպեր։ Օբշի 15000։ Մարդա 3։ 4, լավ, ես չեմ տա։ Ինչ անգեր մետրո ենք եկել։ Ինչ Մա անգերս։ Բոմբ տեղ է, անգեր, ասում եմ, ուժեղ տեղ է։ Կյանքս կերա որ այս իտալացի խոհարարը։ Բան ձեզ բարի գալուստ։ Բարի գալուստ վրացական քիչակ արածխելա ռեստորան, ինչ կցանկանաք։ Մենյու, կարելի է մենյու։ Так, մենյու մեկ հատ։ Իսկ ուրիշ ինչ կուզեք, որտեղ մենյուն երկու հոգանոց բաժին է, էլի չեք կշտանա։ Ընկեր, ինչ ես խոսում։ Հա։ Ողա կատակ ես անում, ախպեր։ Բա ինչ եմ անում։ Կատակ ենք անում։ Իրական ես ձեզ կարող եմ առաջարկել, տեսեք, իտալական կարտոֆիլ գատուզո սոուսով, կամ ասեք պորտուգալական կարտոֆիլ մադեյրա ոճով, ասենք ֆրանսիական կարտոֆիլ Կորսիկայի բուրմունքով։ Վաու, շատ հետաքրքիր է։ Բայց մի հատ բան չհասկացա, իրանք իրարից ինչով են տարբերվում։ Վերնագրերով ինչով պիտի տարբերվեն։ Հասկացա։ Թե չէ, դες вообще ժարիտ կարտոշկա էլ սոխով, բանով, տենց հավեսով։ Ինչ ժարիտ կարտոշկա, անգեր, դա մենք Ժարիտ Մենակ ժարիտ կարտոշկա է, ախպեր։ Մենակ ժարիտ կարտոշկա, դե տենց գուրման ես, կարամ ասեմ ժարիտ չանեմ, բերեմ հում ուտես։ Դու կարող է լավ չես, ախպեր։ Բան անգերի չէ, էլի բորբոք վլես տրամադրված ես չեմ ջոգում։ Ոնց եմ եղում կողմից ես։ Սաղ կյանքդ ինչ ես կերել ժարիտ կարտոշկից բացի, հա։ Դի պարտադիր եթե Սայրանի կաֆեները նստենք, մարդը 100,000 իջնենք, հա։ Չկշտացած դուզ գանք, եթե բուրգեր ուտելու, հա, որ տոշտ լինի քո համար։ Ես բերում եմ։ Թողեք ընկեր, թող իրա ձևով գնա դու։ Դե լավ, արա, դե Թողեք, թող աշխատեն ընկեր մարդիկ, ինչ եք ուզում, ախպեր, եկել եք ասում շոու անում։ Դե յանի տոնական տրամադրություն է, ախպեր, դե։ Վառի, հա, գոնե բան։ Տոնական տրամադրությունը փչացնում եք ընկեր ոնց որ։ Միկադոն չհալի, ախպեր, կատակներ բան։ Չէ, չէ, չի փրկի, արդեն։ Ան, լես բանանից վեկալ դու սիրում ես բանը։ Օպա։ Արա, էս ինչ է, ախպեր։ Ինչ արագ բերեցիր ես։ Է, ինչ, բա 3 օրա դե դրած է։ Եթե ուզում եք, կարամ տաքացնեմ։ Սառն է, ախպեր, էս ինչ։ Ասում 3 օրա դե դրած է, ոնց կարա տաք լինի, հասարակ ֆիզիկա է, մի քիչ։ Ովքեր լոշ։ Ընկեր ձեռ եք առնում դուք, ախպեր։ Հա։ Ախպեր, էս որ ասում էր շոու է սա, ախպեր, էս մատուցողն է անում այդ շոուն, ախպեր։ Շոու եք ուզում, ախպեր։ Հապա շոու, ախպեր, շոու, Դրա համար ենք եկել։ Շոու, արդեն շատ Հա? հարմար է։ Շոու լինի, էլի։ Պատրաստ եք դուք, ընկեր։ Ախպեր, հա, շոու ենք ուզում, Բայց ախպեր, հա։ իրանք հաստատ պատրաստ են մեր շոուին։ Չգիտեմ, ընկեր, սկիչենը խմե է սրանք, ընկեր, մի 3 լիտր պետք է խմեք դուք այդ շոուից առաջ։ Սոված փորին էլ այդ շոուն կարող է ինֆարկտ ստանաս դու, ախպեր։ Եկալ եք, ընկեր։ Սյուրպրիզ։ Ընկեր, ես իրանց Ախպեր, ես ձեզ զգուշացրի։ Հա։ Վсё, ընկեր, Վсё, շոուն թող ես սկսի։ գրանցում Ես իրանց զգուշացրել եմ, ընկեր։ Մեկ հատ շոու։ Օպա։ Խմեք, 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 ընկեր։ Անապատի ճամփին հրժում է մեղք քամին, պարում է արաբուհի։ Հայացքը կուրանի, բան սիրտ նազելի, սիրին է մեր սիրելի։ Բարի երեկո բոլորին, լորին, լորին, լորին։ Մարտի 8-ի ծախսերը շատ են, բայց տղեկ ջան, չդնեք ձեր լորին, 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 լորին։ Էս ինչ է խոսում, ախպեր։ Հա։ Էս ով է, ախպեր։ Հեսա ինքը կներկայանա, ընկեր։ Ա, թույլ տվեք ներկայանամ։ Չնայած դուք ով եք, որ մի հատ ինձ թույլ տաք կամ թույլ չտաք, ա։ Նորմալ, ընկեր։ Լավ, ներկայանամ։ Ուրեմն ես Թամադա Ջոշն եմ, թերևս ամենահայտնի Ջոշը ամբողջ Լատինական Ամերիկայում։ Բացի Արգենտինայից։ Ընդե թուլ եմ։ Ընդե Մեսին ա ուժը։ Ընկերս դիմաց եք, ախպեր, դժվարը առաջինն է, ես է առաջինը չէի կարում ձեր պիտեմի, հաակել եմ, չեմ կարում պոկվում։ Ծխել, խմել, սաղ թողել եմ, մենակ ես եմ անում։ Ոնց հաակել ես։ Հաակել եմ, ընկեր, այդ ձևի։ Էսի սենց մի նայեք է հաք ու կապին բանին, ընկեր։ Լուրջ տղա է, ապե։ Ամենաուժեղ օբյեկտները այս քաղաքի մեջի, միլիոններ են առաջարկում, Չի համաձայնվում, ախպեր։ Ինչի՞։ Ախպեր, որտեւ ես տես միլիոն բան, տես թվերի չեմ հավատում, ախպեր, դի։ Ախպեր, դի հորինած թվեր են, Էդի ստեղծել են, որ մեզ կառավարեն, ախպեր։ Ասենք, պապան, ախպեր, ասում է, միլիոն անգամ ասի այդ պուլտը մի դիտ, է, ո՞ց է միլիոն անգամ ասել, ախպեր, դի գոյություն չունեցող դու, ասենք, կարող ասել է 9 անգամ կամ 14 կամ 27 նիֆսուց, հասկանում ես, ախպեր։ Պրոստը, ախպեր, ասում են, ջոգիրի մանուշքյալ։ Լավ, հանգիստ, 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 Լավ, արա, հանգիստ, նստի տեղդ, մի Ախպեր, վայրկյան։ հասկանում այդ պրոբլեմ ունի։ Սպասում եմ։ Աչքերի միջնորդ ասում է իմ հետ ես, չէ, ախպեր։ Ընկեր։ Կուկուի հետ է, Հանգիստ, շոու ես ուզում, հետո էլ ասում ես, ախպեր, մի ընկեր։ Հա, ախպեր, ինչ լուս է, հա։ Ընկեր, սրանք вообще առաջի անգամ են։ Հա։ Դոզա չունեն, էլի, ախպեր։ Հա։ Բան արա, կես, Թուլից կես, սկսենք։ թուլ, կես, կեսով բան Թուլից, արա, լավ։ մի քիչ Ուրեմն և սկսենք, հա, ձեր ծափերի ներքո սկսենք մեր երեկոն, եթե կարելի է, հա։ Ահա։ Բարի երեկո բոլորին, լորին, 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 լորին։ Մարտի 8 նշողներին, ներին, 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 ներին։ Սաղ տարի կնգան չհիշող, բայց այսօր վարդով պատխոտ անողներին։ Հոր գներով ծաղիկ ծախողներին, փող նվիրող ֆանտազիա չունեցողներին, Կիտ-կատով բուկետ սարքող ռաբիզներին, կյանքում առաջի անգամ ստեյք ուտողներին, Viber-ով շամպայնի ստիկեր ուղարկող քձիպներին, ծաղկի շուկայում ամբողջ գիշեր անցկացրած, էժանով ծաղիկ առած, եղած չեղածը սառացրած ախպորը իրա սառցե զանգակների հետ միասին ևս ողջունում ենք։ Էն որ աղջիկ կա, որ ասում է, վայ, ինչ լավ է, ես մենակ եմ, բայց նախանձից սատկում ա, որ ընկերուն iPhone են նվիրել, այ այդ դրան էլ ենք շնորհավորում, և իհարկե ընկերոջ մարտի 8-ը զանգող շնորհավորող Յանիկ Կրիացիվ, հումորով, բոցավիկ, տղերքին թույլ տվեք դնեմ էս շիշը հստե, արդու կնիկ անուշ իրար գովակ, մի բաժակ բան խմեք, ինչքան հին աբիդակա հիշեք, նեղեք, հագնեք իրար, երեկոն հարամ լնի, գնաք տուն, առանձին քնեք, եթե կարելի է ձեր ծափից։ Արա, ընկեր, դու, արա, Բրավո! Ախպեր, դու գիտես, դու ինա դու ես անում, ախպեր։ Հա։ Ոնց հա։ Շոուի անգեր։ Կտամ կսպանեմ ես։ Ախպեր, ինչ ես ակտիվացել, ընկեր, մարդը թոթո իրա ծրագրով է, թե էլ ընկեր, դու քո ծրագրով։ Ինչ ծրագիր, ախպեր։ Որ ասեմ Կանադայում սովորելու համար ծրագիր կհավատաս է։ Չէ։ Դե չէ, ու մոմդ փչե, իսկականից է։ Դե մամը խի ես դրե դեմը տա, չհասկացանք։ Դու ես փչում, ախպեր։ Խի այդ մամը դրած։ Ռոմանտիկ ա։ Էս կա ռոմանտիկ։ Տնաշերա, ամեն կետի դնում ենք գեմառո ենք բուժում, դու պանիրի կողքն ես դրե, մոթա։ Ես գնում Թողեք եմ, ծրագրով ես գնում գնամ, ենք, արա։ գնում ենք։ Չէ, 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 անգեր, նստեք, որ եք եթում, չհասկացա, նոր ասկցես, հեսա բենդ ա գալու։ Նստեք, բենդ ա գալու, հա, լուրջ բենդ ա, անգեր։ Երգիչ ուզում եք, ախպեր։ Ուզում ենք։ Ուզում եք։ Երգիչ ուզում եք։ Ուզում ենք։ Ախպեր, կամ կանչեմ, բայց ախպեր, ասենք, օրինակի համար, ախպեր, դուք պատրաստ եք այդ դրան, հա, вообще։ Ձեր օրգանիզմը պատրաստ է, կան։ Հա, պատրաստ են, դե հավայի տրֆսն անում։ Ընկեր, ես գիտեմ, որ չէ, բայց եթե ուզում են, հա։ Պատրաստ եք։ Ապա քեզնից հետո մի 3 հորա ջիմել եմ պատրաստում։ Հա, դե բռնվի մի տեից։ Հա։ Դիմավորեք։ Բենդո, come here, baby։ Մի սերուն եմ ինձ համար, լոկ ինձ համար, վաթեր բերեմ անհամար, այ ալա խոսքերը անուշ, անուշ, լեզուդ դեվուշ, լեզուդ նուշ, ինքդ կնգուշ, բարի ռուշ, լեզուդ դեվուշ, լեզուդ նուշ։ Խոսքերը անուշ, անուշ, լեզուդ դեվուշ, լեզուդ նուշ, ինքդ կնգուշ, բարի ռուշ, լեզուդ դեվուշ, լեզուդ նուշ։ Այդ տավար էլի մի բան են չարիր։ Է, թազուս քեզ քանդի։ Ինչի մի բան գիտես ինձ թե, ասենք դի դեմքիդ մոտ լինի էլի տարրերը։ Երրորդից ջոգում։ Չէ, չորրորդից է եսի։ Էմի էշիցի, ախպեր Ախպեր, դուք նայում եք ընդ ինչ ա կատարվում։ Ախպեր, Հա, Բենդո, անգեր, կայֆ ստենայ դու, բարի օր։ Բարի օր ձեզ, ախպեր։ Բարի օր, ախպեր։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գործ կա, ախպեր։ Ախպեր, եթե էլի ասելու ես, հելի փողոց մարդկանց մոտիկացի ասա 200 դրամ տվեք, հասնեմ հոկտեմբերյան, ես մինուս, ախպեր, էդ ինձ ձեռ չի տալի այդ գործը։ Ի ախպեր։ Ախպեր, բա ամեն իրիկուն հասնում եմ հոկտեմբերյան, ախպեր, հետո ոտով հետ եմ գալի, ես Երևան եմ ապրում, ախպեր։ Այ այդ տավար փողը վեկալ մի գնա հոկտեմբերյան։ Խաբեմ, ախպեր, այդ մարդկանց։ Ախպեր, ամոթ չի այդ մարդկանց խաբել, ախպեր։ Խաբելը վատ բան։ Ախպեր, նույն մարդն է, ինչ ոնց խաբեմ, խաբելը վատ բան է, ախպեր, խաբել։ Մենք նաև պետք է սոցիալական հարցեր բարձրացնենք։ Խաբելը վատ բան է, ախպեր։ Բա քիչ խաբի, ասա աշտարակ։ Հասկացա։ Մտիկ է, մտիկ է, մտիկ է։ Լավ, լավ, մի շցի, լսի։ Եթե ախպեր պատրաստ եք, արդեն անցնենք բանից, հա, կենացին, հա։ Կենաց, կենաց ուզում եք։ Մարտի 8-ի կենաց։ Մարտի 8-ի կենաց։ Մարտի 8-ի կենաց։ Առաջին կենացը գնաց։ 6-ին գումարած 2, ի՞նչ է անում։ Անում է 8։ Շնորհավոր մարտի 8։ Ջան։ Բոլորը դες ինչ են անում։ 10-ից հանած 2 ի՞նչ է անում։ 8։ Շնորհավոր մարտի 8։ 2 անգամ 4 ի՞նչ է անում։ 8։ Շնորհավոր մարտի 8։ 24-ից հանած Լրվավ, ապե, լրվավ։ Լրվավ։ Էնդոլը 4-ը հիշի։ Արա չի կարող ասի։ Ինչը հիշեմ, ախպեր, մոռացա։ Ախպեր, հարամ իր ախպեր, ախպեր, չի, էս կենացը չի լինում, ախպեր։ Ախպեր, որտեվ 24-ից տես թիվ չկա, որ հանենք դառնա 8, չեղավ էս կենացը։ Կուզես ես հանեմ ելնի, ախպեր։ Ինչը հանես Քո տեղը հանեմ այդ թիվը։ Իմ տեղը պետք չի հանես, ախպեր, իմ տեղը հանես, վայ մյուս օր տեղս գաս վարես, ախպեր։ Այսօր 1, մյուս օրը 2, է մյուս օրը 3, է մյուս օրը 4, հետո 5, հետո 6, հետո 7, հետո 8։ Շնորհավոր մարտի 8, էլավ ախպեր, Հոպա! ախպեր, էլավ էսի։ Շնորհավոր։ Էսի եղավ, ախպեր։ Ընկեր, ես ներվերից թուլ եմ, էլի։ Նայ, տենց արի, տենց նորմալ շարունակի, տենց կենաց ասա ինչ որ բարի, ես գարնան մասին բան, ոչ թե մաթեմատիկա, էլի։ Գարնանային բան եք ուզում։ Լավ, ախպեր, դե որ գարուն է, ախպեր, ուրեմն բարով իրար դզեք, բարով իրար գզեք, բարով իրար լզեք, խմեք, վերջում իրար բզեք։ Շնորհավոր Դավայ, եկալ եք, եկալ եք։ Հետո մի հատ գարնանային երգ, տոպկի գնաց։ Դավայ։ Yeah։ Գարուն է, խանութի կողքով եմ անցնում, խանութում մանիկենին են հանվածնում։ Գարուն է, շալվարիս ձագն է պատռվում, ես թաքուն մանիկենին տուն եմ տանում։ Ուզեմ քո շորը հագիցդ հանեմ, պլազմա սև վզիցդ մտնեմ, իմ երազների անշարժ թագուհի, շարժում եմ երջանկ, շարժվի, շարժվի։ Դավայ, Բենդա։ Քանդվում ես, քանդվում, էլ չես դիմանում, երջանկ ոտքերս պոկվում է պոկվում, գլուխը կողքովս է գլորվում, անգլուխ յար, անգլուխ յար, անգլուխ յար, ախ, անգլուխ։ Ջան, Բենդո ջան, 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 Բենդոյին ծափարենք իրա։ Բենդոյին ծափարություն չի Ախպեր, հասնում։ մանիկենի էր սիրարվե գլուխը պոկվավ, ախպեր, և ինչպես ասել է, Լա Ռոշֆուկոն նման պահերին։ Երբեմն սերը կորցնում է գլուխներ։ Իսկ ինչպես ասել եմ ես նման պահերում, այդ կարտոշկեն զղտկվեք, հետո ասելու եք սառավ, ախպեր, անշարեք, ախպեր, Երեսով, երեսով քերեն, ապես, ինա դու եք անում դուք, Հա, ախպեր։ Ջան, Բենդո ջան։ Նորը լսրեք էլի, ընկերուս։ Ախպեր, ինչ ասեք։ Ինչն անի դու, ախպեր։ Լավ եք, ախպեր, վիսիլի տլնում ա։ Ահա, պես ամ դա։ Հա, կարող է ախպեր, սոված եք ախպեր, հա։ Հա։ Սոված եք, Սոված ես, սոված ես։ Արա, Լավ։ արա, 3 օրվա սառած բան եմ բերել, էսկի ուտելիք չկա։ Լավ, ախպեր, լավ, լավ։ Իսկ հիմա կզարմացնենք մենք ձեզ մեր առաջին գարյաչիով, դիմավորենք հավին զարդարած դիշովի կանաչիով։ Մատուցող առաջին գարյաչին բերել է։ Դավայ, էտա, էտա, մեշնա։ Այ։ Ջան։ Մորքուրիս աղջիկն է, էլ նայեք ինչ է անում։ Ջան։ Ա, լավ։ Արա, ինչ եք տենց եզի պես նայում, ախպեր։ Չեք կամ ջեբը մի բան դնեք, որ տա, ախպեր։ Խոսքի օրինակ, ես հավը վեկալ, դիր ջեբը, ախպեր, թո դնի էլի, հա, հա։ Սա, ախպեր, հավես, հավես։ Կբարևես ալվարձային։ Լավ, չենք եզնում, ախպեր, չենք էշնում։ Ինչ, ախպեր, կարող եմ մի երկու բան, ախպեր, քեզ կարելի է, հա։ Այ, այ, էլի մի հատ։ Ես, ընկեր։ Հա։ Ախպեր, ես ջոգում եմ դու իրանց հետ թեմայի մեջ ես։ Հա։ Մի հատ ասա, ինչ ա պետք անել, էլի։ Սրանց հետ, Չէ, ընկեր։ ինչ ա պետք անել, էլի, դալշե վեր։ Ախպեր, Չէ։ դու նաչալը նայել ես։ Արա, Արա, ընկեր, ընկեր, նստես մի հատ հələ։ Հա, տես արա։ Որ չունես, ընկեր, դրանք աննորմալ են։ Ինչ ա, ախպեր։ Բաժվել է, ախպեր, լուրջ եմ ասում։ Նաչալը նայել ես դու։ Շատ լավ ֆիլմ ա դիտել եմ ուրիշ։ Զիկա Բրունա խաղում։ Ա, շատ լավ ֆիլմ ա դիտել եմ։ Ավրես։ Ա։ Լսի, ընկեր։ Ա։ Էս մեր ախպերը որ կա։ Ա։ Вообще կնգա վրա ֆռում ա, էլի։ Ա։ Լսի, լսի, լսի։ Շփուր չանես։ Ախպեր, էսի սիրած Հեռու տարա պետք։ Ա։ Կնիկներ։ Հեռու գնա։ Ջուիր։ Կնիկն ինչ։ Թեմաներ կա, էլի, ախպեր, ջոկեր, կնիկն տենց պալիտարը գժտված են, էլի, ընդհանուր ախպեր։ Ախպեր, ինչ ես ուզում անենք, ախպեր։ Սիրունցնենք մի հատ այդ մոմենտը, այդ սիրածի բանը մի հատ մոռանան, էլի։ Սիրուն, սիրուն կլինի։ Ախայն նստի, ախպեր, ախայն նստի։ Եթե կարելի է ձեր զույգի համար կենաց, համաձայնեք։ Իա, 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 Բացացեք իա, իա։ բաժակները։ Եվ այսպես, ձեր ընտանիքը շատ գեղեցիկ։ Ապրում եք կյանք բարեկեցիկ։ Ձեր տունը լավ կահավորեցիք։ Պահի տակ, բայց գժտվեցիք։ Բայց իրար հետ բարիշեցիք, այդ մոմենտը սղցրեցիք։ Եկավ գիշերը։ Մարդը եկավ տուն քշերը։ Կինը խոդի տվեց պահերը կանացի, հագավ կարմիր գույնի կամբինացի։ Կինը տալիս սա մարմնով խաղ էր, մեր ախպոր մոտ ինչ-որ բան կախ էր։ Կինը ինչքան էլ ուզում ա բացի իր ուսը, արդեն ուշ ա, մարդու աչքը մնացել ա դուսը, արա դե ինչ-որ բան կա։ Անուշ, անուշ, բաժանեք, անուշ, Հանգիստ, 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 ախպեր։ Մի հատ դու գնա նստի տեղդ, մի հատ գնա նստի։ Գնացեք, մի հատ դուք նստեք հələ։ Ինչ պետք է անես արա։ Ախպեր էլ, այ, ախպեր էլ։ Ա, գիժենը ասենք, ախպեր։ Հա, քորիկ ջան։ Մնացինք, նայ, այ ես։ Ո՛ր Աստված ջան։ Ճիշտն ասած, մենք քո կողմից ենք այս պատմության մեջ։ Դրա համար, եթե կարելի է, Բենդոս մի հատ երգ էլի ձեր համար, հա։ Ձեր ծափերի ներքո, Բենդո, գնա, գազ տուր, դավայ։ Քեզ տեսնելու վայրկյանից գրգռվում եմ ես իմ մեջ։ Ջան։ Ոնց կարելի ա քո պես մեկին դավաճանել էշի պես։ Ջան։ Քեզ տեսել ասել եմ, գալու եմ ես մինչև վերջ։ Այո։ Անելու եմ ամեն բան, որ մենք հայտնվենք իմ մաշնի մեջ։ Ջան։ 06-ից դուռն է փակվում, գոլոշի է ներսը կապում։ Քեզ եմ ուզում, սերդ ինձ տուր, 5 վայրկյանով, 5 վայրկյանով, ես ինձ գիտեմ, քեզ չեմ խաբում, առանց ավել 4 վայրկյանով։ Այո, Բենդոն 5 վայրկյանով, Բենդո 5 վայրկյան, հեռախոսից մեջ տենց ա գրած։ Շնորհակալություն, Բենդո, արա, եկան, արա, եկան, եկան, արա։ Արա, լավ չես արա դու։ Վատ ես արա։ Քեզի նոր ասի, արա։ Լավ, всё։ Всё, ախպեր, լավ։ Լավ, չենք եզնում, ախպեր, չենք էշնում։ Всё, ախպեր։ Ախպեր։ Առաջարկում եմ մի հատ։ Արա ընկեր, գազեր քիչ արա, ասում եմ, սրանք դոզա չունեն, ախպեր, չեն դիմանում, ընկեր, առաջի անգամ։ Լավ, ախպեր, մի հատ կենաց ասեմ, իրար կպնեն։ Սա թողեն։ Բենդո ախպերս արա, բարի ախոշը։ Երեխա։ Ջանամ ընկերս։ Դու լը տնեմ Ախպեր, մի հատ կենաց ասեմ, էլի։ Մի հատ կենաց։ Ախպեր, մի հատ կենաց ասեմ։ Արա դու ինչ ուզում ես արա, ընկեր։ Դզենք, էլի, սիտացիա։ Տիկնոջ անունը ի՞նչ է։ Մերի։ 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 Սիրածի անունն է Սուզի։ Всё, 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 Էդի խինդ ա սիրի, ախպեր, էդի, էդի դու չայ ես դու, էդի չայ ես, ախպեր, ախպեր, տատին լավ ա, ախպեր, տատին։ Տատին ոնց է, ախպեր, Որ տատին, ախպեր։ Էն սուկան։ Լավ, ախպեր, կենաց է, Մերի, Սյուզի։ Կենաց։ Հարգելի սիրելի Մերի, խնդրում ենք էս հարիֆին ների։ Մի անգամ լակելա, ինչ որ աղջկա լայքելա, չի ուզում ինքը դառնա քո էքսը, բայց չենք մոռանում Սյուզի հետի կատաղած։ Արա լավ չես դու։ Դնեմ դեմնե դա, դնեմ դեմնե դա, ասեմ։ Ասա։ Էս էր հա կենացը։ Էս էր այդ կենացը։ Ուրեմն գնա նոր ընկերուհուդ մոտ։ Զզվում եմ քեզանից։ Ջան։ Բա, ապեր ջան, քեզի խելոք պայի դրա համար։ Մեր հետ ուզում ես խաղեր տաս, ախպեր։ Չհասկացա, կգր ջան։ Գնաց, ախպեր։ Հա, ախպեր։ Էդի գնաց, ախպեր։ Հին ընկերուհիդ ա, հա, հիմա։ Հա։ Դե որ հին ընկերուհիդ ա, Բենդո մի հատ երգ։ Դավայ, ես չէիր ուզում, գնաց։ Հին ընկերուհուդ հասցեն տուր, հետևից հասնեմ ու ինքը ինձ դզում ա, Բենդոն գրգռվում ա, չկարծես նրան դու պետք ես, ու ոնց բացատրեմ քեզ, երբ մեկը բաժանվում ա, Բենդոն ռեսկի հանվում ա։ Լավ, լավ, всё, մի արի, всё։ Արա, էս ինչ արի, արա։ Լավ, всё, всё, Բենդո, всё, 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 վերջ, ախպեր, վերջ, всё։ Իսկ առաջին ակումբը այսօր այսքանն է։ Մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթից, շնորհավոր մարտի 8, ցտեսություն։ Արի դու։